Sera va ce sug în valgețoie, bogor mea. Cine par povie bogoie, bogoin se po, ai să fie nici fie familiale, familiis. Amen. Ori so. Oh,
Desin amenain zait pierpi, spărgutiun asus omelor. Povozara chiar igome, ca va da cinerul, cărvați, namagene, cartațoază. Uremen, orencă, mertastia ragă egav, mes Hristosin perelu, vorbesi, men camatcov artaranang, haițier, pamatcă egav, al orenchi, bet, ceng. Vasen zi, amen gătăl asuzo vortinerec, Hristos Iisusin vrea egați abatcov. Cam zi, tuc amen gătăl Hristos mor măgătăvesac, Hristos vrea nit hacac. Ai suede, voci riaga, voci al huin, voci zaraga, voci al azat, voci aruga, voci al ec. Vasen zi, Tuk amen gătăl megec Hristos Iisusor. Aba iete tuk Hristos innec, uremân Abrahamin seruntenec, u hosumin naelor, jaran corne. Սեսի օրենքին ամացայն, Երուսաղեմ դարին զայն դիրոչ ներգայացնելու համար, ինչպես կրված էր դիրոչ օրենքին մեջ, ամեն արուսավակ, որ արկանդ կպանա, դիրոչ սուրբը պիտի կոչվի, և դիրոչ օրենքին մեջ ըսվածին ամացայն, ընձա պետք է դալ զույգ մտադրակ, կամ աղավնի երկու ծակեր. Արկ Երուսաղեմի մեջ Սիմեյոն անունով մարդ մգար, և այդ մարդը արդար ու աստված ավախեր, և կսպասեր Իսրայելի մխիթարության, Սուրբ Հոգին անոր մեջ էր, և Սուրբ Հոգի են հրամայված էր իրեն մահ չտեսնել, մինչև տեսներ տիրոջ օծյալը. Անոքի են առաջնորդված եգավ դաջարը, և երբ ծնող կպերին Հիսուս մանուգը, անոր վրա կատարելու ինչ-որ օրենքի սովորության ամացայն է, Սիմեյոն երկեր գնարավ զայն, օրհնեց աստված և ասավ. Այժմ ով դեր խաղաղության բարձակեք ու ծարատ, ըստ քու խոսքիդ վասնզի աչքերս տեսան քու փրկությունդ, զոր պատրաստեցիր բոլոր ժողովուրդներուն առջև, լույս որ միտելա հայտնություն հեթանոսներուն համար, և պարկ Իսրայելի քու ժողովուրդի համար, և անոր հայրն ու մայրը զարմացած էին այն խոսքերուն վրա, որ գսեին անոր մասին. Եվ Սիմեյոն օրհնեց անոր, ու սավ անոր մորը Մարիամին, ահա սա, որ պատճառ պիտի դառնա Իսրայելի մեջ շատերու անգման ու բարձրացման, և նշանակարարության, իսկ քու հոգի է դալ սուրմը պիտի անցնի, որպեսի շատ սրտերու խորհուրդներ հայտնի դառնան, և այնտեղ գար Մարգարեու հիմը Աննա անունով Պանուելի դուստրը ասերի ասկատողմեն, անդարիքով շատ առաջացած էր, և միայն յոթը տարի ապրած էր իր ամուսինին հետ, ըսկսյալ երկուսուտ են, անշուրջ 84 տարեկան այգի մներ,
vor cer heranar, da jaren, ai kisher tserek, kzara erastuzo, bahkov, yevarotkov, anal munjamun yelav yegav, koutyun gmadutsaner diroch, yev gkhoser mangan masin poloranonts, voronk Yerusalemi pergutyan gspaseyin, yev yerp amen inch kadaretsin diroch orenkin amatsayn, veratartsav kalinia irents kharak nazaret, yev manuk gacheru gzoranar, lim astutyam yev astuzo shnorkanor vrar.